Քրիստոնեական եկեղեցիների եւ թանգարանների մսկիթ վերածումից մինչեւ նավթագազային պաշարների փնտրտուք եւ դրանով այդ տարածաշրջանի ու աշխարհի ազդեցիկ պետություն դառնալու մոլուցքը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի վաղեմի նպատակներից մեկն է։ Աթենքն ու Անկարան տարածքային կռիվների ու փոխադարձ բառնալիքների մեջ են։ Թուրքիան ասում է, որ տարածաշրջանում կատարվող յուրաքանչյուր դեպք մնալու է միայն Հունաստանի ուսերին։ Հունաստանն էլ իր հերթին Թուրքիային մեղադրում է միջազգային օրենքները խախտելու մեջ եւ ամեն անգամ պնդում է, որ ամեն ինչ անելու է իր ինքնիշխանությունը պահպանելու համար։ Բանն այն է, որ Թուրքիան միջերկրական ծովի արևմտյան հատվածում գազի եւ նավթի պաշարի փնտրտուքների մեջ էր։ Իսկ այդ հատվածը, ինչպես պնդում է Հունաստանը, իր ջրային տարածքում է գտնվում։ Թուրքիան էլ իր հերթին նշում է, որ հետազոտության իրավունք ունի այդտեղ։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նպատմում է, որ Թուրքիայի եւ Հունաստանի միջև տասնամյակներ շարունակ ծովային տարածքում կա սառած կոնֆլիկտ։ Իսկ Թուրքիայի ծայրահեղացված քաղաքականությունը միտված է տարածաշրջանում գերտերության ստեղծմանն ու ամրապնդմանը։ Իթիվս այլ կոնֆլիկտների Էրդողանը պետք է անդրադառնար նաև ծովային խնդրին։ Որոշ ժամանակ է ինչ իշխանական կարողջամեն կինան շրջանառության մեջ է դրել այսպես կոչված ծովային հայրենիքի գաղափարը, մավի վատան ձևակերպմամբ, որը ենթադրում է Թուրքիայի, այսպես ասած, բացի տարածք ցամաքային տարածքից ծովային մեծ տարածքներ, որոնք նաև կօգնեն նրան տարբեր ենթակառուցվածքները վերահսկել, ունենալ կարևոր ծովային ճանապարհներ եւ ապահովել իր տարատեսակ շահերը։ Այս ամենին հարակից նպատակ է նավթագազային պաշարների փնտրտուքը, որը ըստ փորձագետի ամենահարմար տարբերակն է այս կոնֆլիկտը զարգացնելու համար։ Իսկ ինչ վերաբերում է այդ տարածաշրջանում հնարավոր սցենարների զարգացմանը, ապա ռազմական գործողությունները չեն բացառվում։ Սրան կա երկու հանգամանք. Պատմական կոնֆլիկտ, ծովային տարածքի եւ կղզիների մասով եւ Թուրքիայի հավակնությունների ագրեսիվացում, որի շրջանակներում կոնկրետ այդ ծովային տարածքի շուրջ քաղաքական նկարտումներն առավել ագրեսիվ են դարձել։ Ծովային ջրերը, այսպես ասած, ջրային տարածքը բավական թեժ է հիմա, որովհետեւ այնտեղ փաստորեն տեղափոխված է եւ մարտական պատրաստվածության են բերված երկու երկրների, ուրեմն ծովային ուժերը, նավատորները, տարբեր, ուրեմն, զորաջոկատներ, ցամաքին, տարբեր կղզիներում եւ այլն եւ այլն, եւ ըստ էության սա նախապատերազմական վիճակ է։ Այս միջադեպերինքից Թուրքիան վերջերս հայտնեց Սև ծովի իր տարածքում գազի պաշարների հայտնաբերման մասին, թե որքան է դրանց ծավալը եւ որքանով դա իրեն անկախ կդարձնի խոշոր գազամատակարար Ռուսաստանից, դեռ պարզ չէ։ Թուրքիան իր գերտերություն դառնալու ճանապարհին նաև նպատակ է դրել փոխել իր կարգավիճակը, դառնալով պետություն, ով տիրապետում է հարուստ հանքերի, գազի եւ նավթի։ Թուրքիայի այսպես հիմնական խնդիրը փորձել դառնալ առավել անկախ, այսպես ասած, իրենց ձևակերպում ձեռքերը ազատել տարբեր կապանքներից, եւ այդ կապանքներից մեկը, այո, դուք ճիշտ եք, դար Ռուսաստանի հետ նրա գազային տարբեր համաձայնագրերն են եւ նրա կախվածությունն է Ռուսաստանից այդ առումով, եւ փաստորեն ոչ հենց հիմա, բայց կարծում եմ, որ առաջկա տարիներին, որովհետեւ խոսվում է, որ 2023-ին կարողանան այդ հանքը արդեն շահագործել եւ օգտվել գազից, Թուրքիայի այսպես կախվածությունը Ռուսաստանից էականորեն կնվազի։ Սա նաև մեր տարածաշրջանում կբերի տարբեր ուժային դասավորությունների խախտմանը եւ վերադասավորմանը, ընդհուպ շահերի բախմանը, նշում է Ռուբեն Մելիքյանը։ Թուրքիայի ներսում տասնամյակներ շարունակ զարկ է տրվել մսկիթաշինությանը։ Սուրբ Սոֆիայի տաճարից հետո որոշվել է նույն կարգավիճակը հաղորդել նաև Խորի Սուրբ ամենափրկիչ բյուզանդական եկեղեցուն։ Ռուբեն Մելքոնյանն այս երևույթը կոչում է մշակութային եղեռն ու կրոնական ատելության շարունակություն թուրքական իշխանությունների կողմից։ Սա կրում է սիմվոլիկ բնույթ, ցույց է տրվում իսլամական աշխարհի հզորությունը քրիստոնեականի դեմ, եւ այս քայլերը, ըստ թուրքագետի, լեգիտիմ են երկրի ներսում։ Սրանով նաև ապացուցվում այն թեզը, որ կրոնական երկխոսության մասին պատկերացումները որոշ նավատեսական շրջանակների մոտ Թուրքիայի պարագայում ըստ էության հնարավոր չէ իրականացնել, որովհետև այդ երկիրը սիստեմատիկ կերպով ոտնահարում է այլոց, այդ թվում և քրիստոնյաների մշակութային ժառանգությունը։
Իսկ այս ամենի ֆոնին ընդհանուր թուրանական բանակի ստեղծման գաղափարը Մելքոնյանը համարում է միֆական։ Չնայած որոշակի քայլեր արվում են գաղափարի իրականացման համար, այնուամենայնիվ դրանք թուրքագետի բնորոշմամբ ցնորամիտ են և դրա մասին խոսվում է բացառապես քարոշչություն կատարելու համար։ Իհարկե, այդտեղ կան բազմաթիվ ոչնդոտներ, որտեղ թուրքական տարբեր ժողովուրդներ ունեն իրենց քաղաքական առաջնահերթությունները, իրենց խնդիրները և այլն, բայց այնուամենայնիվ, որ Թուրքիան չի հրաժարվում պանթյուրքական այդ քաղաքականությունից և գաղափարախոսությունից, դա նույնպես փաստ է, ինչը խոսում է այն մասին, որ 21-րդ դարում անգամ թուրքական մոտեցումները համաշխարային այսպես խնդիրների որևիցե կերպ կապ չունեն միջազգային ընդունված չափորոշիչների և նա առաջնորդում է միջնադարյան տարբեր ուրեմն մոտեցումներով և առաջնահերթություններով։ Ինչպիսի քայլեր էլ, որ Թուրքիան չձեռնարկի, ձեռագիրը նույնն է։ Նրա քաղաքականությունը միտված է մեկ բանի՝ դառնալ տարածաշրջանային և համաշխարհային գերտերություն։